Ընդհանրապես նայելով Գիտությունների ազգային ակադեմիան, կոպեկի գրոշի արժեք չունեն այդ կոչումները, այդ մարդկանց ակադեմիկ, թղթակից անդամ, չգիտեմ, պրոֆեսոր, դոկտոր։ Գիտությունների դոկտոր։ Զերո արժեք ունեն։ Նայում ես գրողունության շենքին, այդ շենքից մի քանի հատիկ մարդ է մնա, մարդ։ Նայում ես, այսինքն, ասում ես, Աստված իմ, ուր էինք, ուր գահավիժեցինք։ Իրականում անցնող 30 տարին, այո, եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի շրջան, որի ժամանակ եղել է քաղաքական կռիվ Դաշնակցության եւ ՀՀШ-ի, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀШ-ի համար Հայոց ցեղասպանության հարցը, միջազգայնացման հարցը քաղաքական առաջնահերթություն չէ, բայց դրանով հանդերձ չի եղել Հայաստանում 30 տարի որևէ իշխանություն, որ հրապարակային թուրքական պահանջները կատարի, ընդունի, հրաժարվի, ուրանա ցնորամիտ մտքերը, օրինակ, պետության մեջ հայրենիքի սահմանափակման ու թեմը դնում ես աշխարհի շատ երկրներ, որոնց համար հայրենիքը շատ ավելի ընդարձակ է եւ չեն էլ հրաժարվում է հայրենիքից, թեկուզ մշակութային առումով նույն հնդիկները Քաշմիրի հետ կապ, այսինքն դա բան է, չգիտեմ, այսպիսի ուրացում քիչ ժողովուրդների մոտ են եղել, այսպիսի ուրացում քիչ ժողովուրդներ են ունեցել։